Բարձր սպանոց Առուկյան, նախ շնորհակալություն հերթական անգամ ինձ եւ իմ գործընկերներին հյուրընկալելու եւ մեր հարցերին պատասխանելու ձեր պատրաստակամության համար։ Երևի թե սկսենք այս պահին մեր երկրում ստեղծված իրավիճակի վերաբերյալ ձեր գնահատականից։ Պարոն Առուկյան, վերջին օրերին գլխավոր շտաբի հայտնի հայտարարությունից եւ դրան հաջորդած իրադարձություններից հետո կարծեք թե քաղաքական իրավիճակը չի հանդարտվում եւ քաղաքական դաշտի խաղակարտերը ամբողջությամբ խառնվել են իրար, դե ձեր քաղաքական գնահատականը ստեղծված իրավիճակին։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, այս վիճակով խաղաղվել չի կարող, լուծում է պետք։ Դե չէ, այսպես գնալով ավելի վատանում, ավելի ծանրանում, բոլորդ էլ այս երկում ապրում եք, տեսել եք համաճարակ, տնտեսական ճգնաժամ, պատերազմ, զոհեր, վիրավորներ, գերիներ, անհայտ կորածներ, որը դա ասենք ու 50,000 ասենք թե արցախցի անտուն, դու պատկերացա՞ մարդը 30 տարի չարչարվելու տունա կառուցում, ու այսօր նա փողոցում ամնացել իր ձեռով բնակարանը վառելով, հասկանում ես, մարդը իր տարիների աշխատածը դնելով տունա ստեղծել ու միանգամից վառում է, գալիս է ու սպասում է, թե երբ պետք է իրեն բնակարան տան, կամ ասենք թե այսօր անհայտ կորածների համար, գերիների համար, որը շատ ցավալի է, հասկանում ես, շատ ողբալի է, ցավալի է, մարդը դրության մեջ պետք է մտնենք, որ ասենք թե այսօր հասկանան, այդ ծնողը, այդ հարազատը, բարեկամը, կինը, որդին ո՞նց է իրան զգում, լուծում է, գժվում են մարդիկ, կամ գալիս է Սյունիքի կողմը նայելով ամբողջ բնակությունը, որ ադրբեջանական զինվորները քայլում են, զինված բնակիչը մտահոգ է, որ նայելով իր անվտանգության խնդիրն է, այդ հարցը պետք է կարգավորի, որ մեր հայ հայրենակիցները վստահ լինեն, ապահովված լինեն, որ ասենք թե անվտանգությունը ապահոված է, տնտեսությունը տեսնեք, տնտեսություն չկա, որ ամեն մեկն էլ այս երկում ապրում է, տեսնում է, զարգացում չկա ոչ մի ոլորտում, առաջընթաց չկա, աշխատանք չկա, գործազրկություն, աղքատություն, որը դա մենք տեսնում ենք ամեն օր։ Ես ավ լավ բանի չի կարա բերի։ Այսօր ամբողջ բնակությունը աշխատանք չունի, գործ չունի, բոլորը վարկի տակ են։ Գիտենք, այն անգամ ենք ասել 650,000 ընտանիք ունենք 1,700,000 վարկառու, այսինքն ամեն ընտանիքից ընտանիքա երկու բանկումա վարգիտակ, ընտանիքա երեք տեղա, այսպես պետք է կարողանա փակել, չփակելու դեպքում եղածը կորցնում է, եթե մի շանս ուներ, հույս ուներ, բնակարաննա, գործնա, հողնա, չգիտեմ իրա կրպակնա, ուրեմն վերջնականապես մարդը խորտակվում է, եթե տնտեսական ճգնաժամ է, թանկացում է, դրա մարժե զրկվում է, պատերազմ է, համաճարակ է, գործ չկա, աշխատանք չկա, ասենք թե ուրիշ ինչ պետք է այդ մարդին անել, հիմնական հարկավոր է, որ ասենք թե այսօր պետությունը քայլ կատարի, այդ մարդկանց աջակցի, հնարավորություն տա, որտեղ ժողովուրդը հենց իշխանությունն է, որ բոլորը այսօր իշխանություն ինչ ասում, իշխանությունը դա ժողովուրդն է, ժողովուրդը այսօր խորտակվում է, ճայճի մեջ խորտակվում է, ոնց է ժողովրդին ուրեմն պետք է ձեռ մեկնել, չխորտակվի, ուրեմն պետք է կամ աշխատանք տաս, կամ պետք է ինչ-որ քայլ կատարես, ներում շնորես, որ ասենք թե ոչ թե բոլոր ոլորտների, ասենք թե բոլոր վարկատեսակների համար, այլ քայլ պետք է կատարվի։ Հիմա թոշակառուի վիճակը նայելով, թոշակառուն բոլորը թանկացել է, ճիշտ է թե ոչ, ամեն ինչը 50%, 60% մարդը պետք է ապրի, գազի փող պետք է տա, լույսի փող պետք է տա, պետք է սնվի, աթոշակը պետք է բարձացվի, այսօր պետություն ես, քու ժողովուրդն են, քայլ պետք է կատարես, եթե չես տիրապետում, դու հասկանալի, որ այսօր ժողովուրդը սպասում է, որ պետությունը պետք է իրենց խնդիրները կարգավորի, ձեռ մեկնի, այդ բոլոր հնարավորությունները տա, ոչ ներդրում կա, ոչ մի բան չկա, մարդիկ այսօր այրոպորտներում տեսնենք, որտեղ ճանապարհը բացվում է, անմիջապես ուզում են գնան, այսպես գնան, լավ ուրիշ չեն գնում, ուզում են գնան, որ երեխան փողոցում չմնա, անտուն չմնան, կամ այն վերջի հույսը չկորցնեն, որ մի բան կազմակերպեն, աշխատեն, մինչև այս վիճակից դուրս գան։ Կարող եմ ասել, որ այսօր դուք բոլորդ էլ, ոչ թե ես, դեռ ես քիչն եմ ասում ձեզ ասեմ, այլ հիմնական շատ ծանրա և ամեն վարկյան լուրջ ազդեցություն է թողում տնտեսության ժողովրդի վրա, վարկյան շուտ պետք է հարցը կարգավորվի, որ ծրագիրը ներկայացնեն այս վիճակից դուրս գալու համար, եւ ոչ թե միայն խոսքեր, այլ իրական հասկանալի ապացույց, որ ժողովուրդը տեսնեն, այո, սա ոչ թե խոսք է, այլ հիմնավորած է, թե չէ խոսքերը բոլորն էլ ասում են, հարց չկա, բերենք, դնենք, զարգացնենք, կանենք, բայց ցանկությունը իրականությանը չի համապատասխանում, պետք է ցանկությունը, հնարավորությունը իրար հետ, հա, իր այդ համատեղելի լինի, այնպես որ ասեմ, ամեն վարկյան սա վատ ազդեցություն է թողում և երկրի վրա, և ժողովրդի, և տնտեսության։
Պարոն Ծառուկյան, եկեք անդրադառնանք նաև հնարավոր արտահերթ ընտրություններին։ Մամուլում տեղեկություններ կան, որ դուք հանդիպել եք այս հարցով Նիկոլ Փաշինյանի հետ, նախ խնդրում եմ այս մասին անդրադառնալ, հանդիպում եղել է թե ոչ։ Եվ բացի այդ ընտրությունների, մենք գիտենք, դուք ասել եք, որ եթե լինեն այդ ընտրություններ, ապա դուք մասնակցել եք Բարգավաճ Հայաստանը միայնակ, առանց որևէ կոալիցիայի, եւ բացի այդ հայրենիքի փրկության շարժումն է, որի մեջ ներգրաված է նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, կուսակցությունը, իրենք էլ ասում են, որ արտահերթ ընտրություններ Նիկոլ Փաշինյանի կազմակերպմամբ, դրանք վարչական ռեսուրսներ լինելու եւ արդար չեն լինելու։ Խնդրում եմ ասեք այս դեպքում որն է Բարգավաճի դիրքորոշումը եւ բացի այդ նման հանդիպում, կուլիսային հանդիպումներ ունենում եք թե չէ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ուրեմն ասեմ, հիմնականում ես գիտեմ դրանք ովքեր են տարածում, խեն տարածում։ Ամենա կարող գիտես, որ դու ամեն ինչ գիտես ու ամեն օր ինչ ալինել եւ երբ ինչ ալինել եւ այդ տեսակ խոսակցները ովքեր են տարածում։ Դուք բոլորդ էլ գիտեք, եթե հանդիպում լիներ, ուրեմն բոլոր լրատվական ծառայություններին տեղակը պային, կասեին, ոնց որ այն անգամ հանդիպեցին խորհրդարանում, բոլորն էլ գիտեին, դուրս է մեկը իմ հանդիպման համար ասել եմ, եւ ասենք թե նույնն էլ, ասենք թե իշխանության կողմից տեղակ են պա եղել։ Հիմա եթե լիներ, բոլորդ էլ կիմանանք։ Ես ասում եմ, ես գիտեմ ովքեր են այդ տարածողները եւ ինչի համար են տարածում։ Այնպես որ այս ինչի համար են տարածում, պարոն Ծառուկյան։ Դե դուք իրենց հարցեք, ես նորից եմ ասում, ինչի համար են տարածում, ես չեմ ուզում ավելի մանրամասնեմ, կարևորը ես գիտեմ ովքեր են եւ ինչի համար են տարածում։ Իսկ ասենք թե հայերենի փրկության շարժման, ասենք թե որը հանդիպումը ես հանդիպում ունեցել եմ, որ ոչ թե այսօր ես առանց ինձ, առանց իրենց հաշվի առնելու, այլ ես տեղակ եմ պահե, որ իմ տեսակետը սա եւ ես իրավունք ունեմ իմ տեսակետը ասելու, իմ ծրագիրը ներկայացնելու, որտեվ ասենք թե պարզա լինում է հայերենի մեր այդ հայերենի փրկության շարժման քննարկումներ, լինում են կարծիքներ տարբեր, հասկանում ես, չի որ բոլոր կարծիքները միանման են, բայց ասենք թե կարծիքները տարբեր են լինում, ամեն մեկը իր կարծիք ունի, բայց հիմնականում ես էլ ունեմ իմ կարծիքը, եւ ես ինչ որ ասում եմ, ես դա բոլոր հիմնավորումներն էլ ունեմ, ոչ թե մեկը չի կարա հատկադարձի։ Այսօր անհրաժեշտ է հարցի լուծում, որ այս վիճակից մենք դուրս գանք։ Ես այդ լուծումն էլ գիտեմ, ամեն ինչն էլ գիտեմ, միայն պետք է որ մենք վարկյան շուտ այդ խնդիրը լուծում ենք։ Այդ լուծման տարբերակների մեջ ներեցեք, մտնում է հնարավոր արտահերթ ընտրությունները խորհրդարանական։ Ուրեմն եթե այսօր ավոշ թե մտնում են, դա վարկյան շուտ է պետք կազմավորվել, թե չէ նորից եմ ասում, երկիրը քանդվում է, տնտեսությունը ավիրվում է, ժողովուրդը բոլորը աղքատանում են, արտագաղթի ճանապարհն են բռնել, ինչքան շուտ ձևավորվի նոր իշխանություն, նոր կառավարություն, այնքան ավելի շուտ այս բոլորը կանգնացվի, թե չէ օր-օրի ոչ մի առավել քայլ կամ ասենք թե որևէ ինչ որ իօքուտ երկրի տնտեսության չի կատարվել, ամեն վարկյանի վնաս աշխատում մեզ, ժողովրդին եւ տնտեսությանը։ Պարոն Ծառուկյան, փորձեմ լրացնել գործընկերուսը հարցը, այդուհանդերձ արտահերթ խորհրդարանական ընտրությունները դուք պատկերացնում եք Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ, թե առանց դրա եւ Փաշինյանի հետ հանդիպում լինելու է թե ոչ։ Խնդրում սրան ռեպլիկով անդրադարձեք, հետո հիմնական հարցը շարունակեմ։ Ասեմ, ուրեմն ասեմ, ես ինչ իմ մոտ ոչ մի բան չի փոխվել, ինչ որ ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, որ վարչապետը պետք է հրաժարական տա, տեղի պետք է ունենա արտահերթ խորհրդանական ընտրություններ, եւ արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամանակ ժողովուրդը ում վստահում է, ում հավատում է, ում այդ հույսակապում, նրան էլ իր ձայները կտա։ Դուք խոսեցիք նաև հայերենիքի փրկության շարժման ներսում առկա տարբեր կարծիքներից, ուզում եմ հարցնել, նախ ինչպես է գնահատում հայերենիքի փրկության շարժման քայլերի արդյունավետությունը, կան գործողությունները, որոնց հետ համաձայն չէ, կամ կան տարաձայնություններ, սկզբունքային տարաձայնություններ պայքարի տեսանկյունից, բայց դուք ամեն դեպքում ստիպված եք մասնակցել, որ չասեն թե Ծառուկյանը կամ հետ քայլ արեց, դեմ նահանջեց, դավաճանեց ընդդիմությանը։ Ծառուկյանը նահանջող չի, այն փրկության շարժումը կատարում իր գործնությունը, ասեմ, լինում են տարբեր կարծիքներ, բայց վերջնական լինում է այնպես, ինչ որ ընդհանուր որոշում ենք։ Հիմնական հարցը սա է, բայց ասենք կարծիքները, դա տարբեր կարծիքներ ասում են, իսկ հիմնական այսօր հայերենի փրկության շարժման հիմնական արդյունավետ աշխատանքը, որ այսօր լինում քննարկումը արտահերթ խորհրդանական ընտրությունների հարցը։ Եթե ասենք թե հայերենի փրկության շարժումը չլներ, ինձ թվում է արտահերթ խորհրդանական ընտրությունների հարցը չէր բարձրանա։ Այնպես որ հայերենի փրկության շարժումը իր աշխատանքը կատարել է։ Մենք պետք է թույլ չտանք,
որ մեր ժողովուրդը բաժանվում է երկու մասի, սևերի, սպիտակների, SS կողմի համակիրներն են, այսինքն բարձր ամեն մեկն իր համակիրն ունի, բայց մենք պետք է կարողանանք պատասխանատուենք հանրության ժողովրդի համար, որ միշտ ճիշտ ձևավորենք եւ ճիշտ լուծում տանք։ Ես ասում եմ, ինչ որ ես ասել եմ, ոչ մի բանի մոտ չի փոխվել, որ այո, վարչապետը պետք է հրաժարական տա, կազմակերպվի արդյոք խորհրդանական ընտրություններ։ Պարոն Ծառուկյան, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ վարչապետի թեկնածու առաջադրվի արժանախագահ Արարատ Միրզոյանը, ԲՀԿ-ն նրան կընտրի թե ոչ։ Եթե ԲՀԿ-ն ընտրելու լինի, հենա իր կողմից թեկնածություն կդնի, կառաջարկի ու այն պատկերացումը պատասխանատվությամբ հանրության ժողովրդի առաջ, որ այսքան ժամանակ ես ինչ որ ասել եմ, ես երկար տարիներ քաղաքականության մեջ պայքարելով ես իմ ժողովրդին երբեք սուտ չեմ ասել, մի բան էլ քիչ եմ ասել, եւ ասենք ասի սա, բայց այսօր ես նորից եմ ասում, ընդդիմության ձայները այսօր 30%-ն են, դուք գիտեք, 30%-ով վարչապետ չի ընտրվում, այնպես որ այդ անիմաստ է այդ հարցերը ասել, որ ասենք թե ինչ որ մենք պետք է թեկնածու դնենք կամ այս անենք, կամ մենք թեկնածու չենք դնել, որտեղ դա անիմաստ է, մեր ձայները սաղ-սաղ 30% են։ Եթե իմ քայլականները կորոշեն այդ քայլը կատան, իրենք իվիճակեն իրենց ձայներով եւ ներկայացնելու եւ ընտրելու։ Պարոն Ծառուկյան, հայրենիքի փրկության շարժման անդամներից որոշ քաղաքական անդամներ դեմ են արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու, որովհետեւ կարծում եմ, որ Փաշինյանը կկեղծի ընտրությունները եւ ինքը կվերարտադրվի իր իշխանությունը։ Օրինակ Էդմոն Մարուկյանն ասաց, որ այս իշխանությունը ի վիճակի չի լինի անգամ կեղծելու ընտրությունները, հա, կարելի է անգամ 3 անգամ իրենց կեղծածից հետո պետք է 3 անգամ էլ մենք կեղծենք։ Դուք վստահում եք իրենց, դուք կարծում եք, որ իրենք կգնան այդ քայլին կամ ի վիճակի են արդյոք իրենք ընտրությունները կեղծելու։ Ժողովուրդն է մասնակցում ընտրություններին եւ ժողովուրդն է որոշում։ Դա այնպես որ պատասխանությունը ժողովրդի վրա է, որ պետք է ժողովուրդը պատասխան տա, ու ինստինկտան ես բոլորդ էլ համոզված եք, որ դա մենակ ասելով չի։ Մարդիկ այս վիճակից դուրս գալու համար պետք է նրանք մտածեն, քայլ կատարեն, ում են վստահում, ում են հավատում, ում հետ են հույս կապում իրենց ձայները տան։ Այս իշխանությունը նաև ձեզ է մեղադրել ընտրակեղծ ծառայությամբ զբաղվելու, այդպիսի գործ էին քննում, նույնիսկ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն էր տարածում, ասում էր, որ եթե տվյալներ կան, ներկայացնենք։ Այսինքն իրենք ձեզ մեղադրում էին ընտրակեղծ ծառայությանը։ Հիմա դրա համար այդ բոլորը մեղադրում էին, քանի որ ես հունիսի 5-ին 2020 թվականին ներկայացեցի տիրապետելով իրավիճակը, գնահատելով տնտեսությունը, անվտանգությունը, Ադրբեջանի եւ Թուրքիայի այդ զինավարժությունները եւ մեր Տաուշի դեպքը, որ եղավ կատարվեց, ես մարդ եմ, ոչ թե ինձ պետքա հուշեն, ասեն, կամ ես դա զգում եմ եւ իմ տեսակետը հայտնեցի եւ առաջի անգամ ես ասացի, որ այսօր 100% իշխանության պետք է հրաժարական տա։ Մենք անդունդը եզրենք, ընկնելու ենք անդունդ։ 4 ամիս ժամանակ ունենք։ Այսպիսի բաներ ոչ մեկը չի, ոչ մեկին 4 ամիս առաջ դու արդեն ներկայացնես քո երկիրը 4 ամիս հետո ինչա լինելու։ Ասել եմ, ասում եմ, ասելու եմ։ Իրենք ի վիճակի չեն դա անելու, դա ոչ թե միայն խոսքով, դա բախտավիճակվել եղել է, բայց չի կարելի այսօր ժողովրդի ճակատագրի հետ, պետության ճակատագրի հետ խաղալ, որտեղ նրանք այդ փորձը չունեն, նրանք այդ պրակտիկան չունեն եւ ի վիճակի չեն։ Դե ապացույց է եղավ, դուք տեսնում եք, արդեն 3-րդ տարին է գալիս եւ ոչ մի առաջընթաց, ոչ մի բարեկեցություն, ոչ մի անվտանգության հիմնական պաշտպանություն, որ անվտանգությունը երաշխավորած լինի, ես նորից եմ ասում, այսօր անհրաժեշտ է, ավելի վտանգավոր է մեծ բաներ են կորցնելու, որ լիարժեք պետք է մենք քայլ կատարենք մեր բարեկամ Ռուսաստանի հետ, նոր թուղթ ստորագրվի, ռազմաքաղաքական անվտանգությունը ապահովելով մեր երկրի, մեր ժողովրդի։ Սա հիմնական հարցը։ Պարոն Ծառուկյան, ըստ էության քաղաքական հարցերին անդրադարձակ իրավիճակի հանգուցալուծման ձեր պատկերացումները արտահայտեցիք, սակայն մենք հասկանում ենք, որ որքան խորանում է քաղաքական ճգնաժամը եւ ձգձգվում է հանգուցալուծումը, տնտեսությունը օր-օրի գահավիժում է։ Որևէ մեկը այսօր չի ներկայացնում տնտեսության զարգացման հստակ տեսլական։ Այ դուք գիտեք ինչպես ուղղել այս մեր տնտեսության կոտրված ողնաշարը։ Ամեն օր նորից եմ ասում, ավելի վատանում է վիճակը, ավելի ծանրանում է վիճակը, եւ ժողովրդի, եւ պետության, եւ տնտեսության։ Պետք է ասենք, թե քայլեր կատարվեն, աշխատանք կատարվի, հնարավորություն տրվի։ Ես օրինակ հիմա ձեզ ասեմ, որ ասացի վարկեր, ժողովուրդը մեծ հիմնական ամենածանր վիճակը, ժողովրդի այդ վարկերի խնդիրն, ասեմ, չկա ընտանիք,
կարող է, ես դեմ չեմ, 1%, 2% լինի, մնացածը ուրեմ, որ մի 2% լանեմ, ուրեմ ամեն ընտանիքից 3-4 մարդ է վարկի տակ, որ լիարժեք այդ խնդիրը կարգավորելու համար, պետք է պետությունը, քեզ ձեզ ասում եմ, մի 4-5 ոլորտի համար ներում շնորի, որ մարդիկ կարողանան առողջացման ծրագիր լինի։ Պետությունը պետք է ժամանակավորապես 6 ամիս, 1 տարի բանկային տոկոսները իր վրա վերցնի, ոչ թե սարացնել, սարացնում ես 6 ամիս հետո, արդեն նայում ես ինչ որ ի վիճակի էր փակելու, արդեն պետք է լինի կրկնակի, որ դու ի վիճակի չես լինելու կոնտանիքը պահելու։ Այդ ռեսուրսը ունի պետությունը։ Եթե պետությունը չունի, ով ունի, ես նորից եմ ուզում ասել, եթե այսօր հիմա պետական պարտքը դարել է 9 միլիարդ, ժողովուրդը դրանից խաբար է, որից է մի բանով օգտվել է ժողովուրդը, բայց կարելի է թող պետական պարտքը դառնա 10 միլիարդ, բայց կարողանան ի վիճակի այս մարդկանց հնարավորություն տան այս վիճակից դուրս գալու համար, որտեղ այդ ժողովուրդը նույն պետությունն է։ Այսօր եթե մենք ունենք 9 միլիարդ, ասում են 9 միլիարդը, հասկանալի է 9 միլիարդ, բայց այսօր Ամերիկայի պես պետությունը տրիլիոններ ունի պարտք, բայց մարդը լիարժեք գումարը ճիշտ նպատակային պետք է ծախսի, վերցնելով ոչ թե պարտքը պարտքի վրա ավելացնելով, այլ պարտ պետք է վերցնի, որ այդ գումարը ներդնելով, կազմակերպելով և աշխատատեղ ստեղծի և արդյունավետություն լինի, որ դրա հիման վրա կարողանա և բյուջեն ավելանա, որ լիարժեք կարողանաս և դու այդ քո պարտքերը փակել և լիարժեք մարդկանց թոշակները բարձրացնել, աշխատավարձ տալ։ Ներդրումային իրավիճակի վերաբերյալ, պարոն Զարուկյան, հասկանում ենք, որ այս անվտանգային բարդկացության մեջ գտնվելով ներդրումային միջավայրը այդքան էլ մեղմ ասած լավը չէ, դա վերականգնելու համար կան քայլեր, որոնք պետք է արվեն։ Իհարկե, պետք է լինին պայմաններ ներդրողի համար, վստահելի, պաշտպանված և շահույթ լինի։ Եվ դրա համար ես ասում եմ, որ պետք է իրենք պայմանագրեր կապեն, ավելի լավ պայմաններ առաջարկեն, մեր հարևան երկրները ինչ որ ներկայացնում են, նրանցից ավելի լավ, 20% թող ավելի լավ պայման առաջարկեն, և գրելով, որ 3 տարի հետո կվերանայինք, 5 տարի հետո, եթե մարդը միլիոններ է դնում, 100 միլիոն, 500 միլիոն, 300 միլիոն, 700 միլիոն ներդրում անում կառուցումը, ուրեմն մարդը 3 տարի հետո, որ արդեն սկսում աշխատել, արդյունք ունենալ, եկամուտ ունենալ, նա պատրաստ է, որ 3 տարի հետո 10%, 5% դու ավելացնում ես, իրեն գործատուին էլ է ձեռնատու, որ ինքը կարողանում է կայանա, արդեն արտադրանքը բաց թողի, շահույթ գա և կարողանա և նա փակի և ինքն էլ արդյունք ստանա։ Ես ասել եմ ոչ թե միայն այսօր, ասում եմ բերեք ուրիշ երկրների հետ համատած, մենք արտոնություն տանք, առավելություն տանք, որտեղ ներդրողը նայում է, համիմատում է, և պետական երաշխիք տանք, կարելի է և ներդրողին ասել դու ներ ես դնում, 25%-ը ես եմ քո հետ ներդնում այդ գործի մեջ, 3 տարի հետո կցանկանաս պետության փայաբաժինը կառնես, կցանկանաս ես կմնամ և այդ շահույթը ասենք կվերցնելու բյուջեն կավելանա, այդ գումարն էլ կօգտագործեն ասենք թե թոշակները բարձրացնելու համար, աշխատավարձ բարձրացնելու համար, ավելի բարեկեցիկ մեր երկիրը սարքելու համար։ Եթե մարդը ներդրողը գալիս է, ուրեմն նա հաշվարկել է, նա գիտի ինչ պետք է արտադրի, որտեղ է ներդրում, որը ինքը այդ ոլորտում տիրապետում է, և դրա սպառումը կա, այնպես որ ներդրողը հենց այնպես գումար չի դնի, դրա համար թող 25% պետությունը դնի, որ մարդը ավելի վստահ, ավելի երաշխավորած գա։ Պարոն Սարուկյան, վերադառնանք ներքաղաքական իրավիճակին, տեղյակ եք, որ Հանրապետության նախագահը բաց հրավեր է ուղարկել բոլոր ուժերին, այսինքն ձեզ և Հայրենիքի փրկության շարժման անդամներին և Նիկոլ Փաշինյանին գալ և նախագահական նստավայրում փորձել լուծումներ գտնել, քննարկել, 3 Հայրենիքի փրկության շարժման անդամ դաշնակցական Իշխան Սաղաթելյանը ասուլիս տվեց և ասաց, որ իրենք պատրաստ են հանդիպել, բայց իրենց օրակարգով, և այդ հանդիպումը պետք է տեղի ունենա խորհրդարանում, նիստերի դահլիճում, ուղիղ հեռարձակմամբ, և դրան պետք է մասնակցի պարտադիր Փաշինյանը։ Ես ուզում եմ նախ ձեր դիրքորոշումը իմանալ, ԲՀԿ-ն ինչ վերաբերմունք ունի նախագահի առաջարկությանը, ընդունում է թե ոչ, և նաև հստակեցրեք, խնդրում եմ, ձեր և Նիկոլ Փաշինյանի հավանական հանդիպման մասին։ Ուրեմն ասեմ, նախագահի հրավերքը ուղարկել է մեզ, բայց ասենք թե տվյալ հրավերքում ծրագրային ինչ որ պարզաբանում ինչի մասին պետք է խոսենք կամ ծրագիրը մի քիչ բաց չի, արտահայտված չի, պարզ է, ես նորից եմ ասում, որ այսօր ցանկացած քննարկում այս վիճակից դուրս գալու համար անհրաժեշտ է, բայց այնտեղ ծրագիրը
կետերը գրածը, որ ինչի մասին պետք է խոսեն, այնպես դրածա, որ հանդիպենք, խոսենք։ Հիմա խոսելու համար ասենք, թե ես նպատակահարմար չեմ գտնում, որ պետք է գնանք ինչ խոսենք։ Եթե կնա հարցադրումները կդնի, կետերը կդնի ծրագրի մեջ, որ այս հարցն է, այս հարցն է, այս հարցն է, այս հարցն է, դե կհանդիպենք, քննարկենք, ասենք։ Բայց թե որ միայն հանդիպենք, քննարկենք, խոսենք, թող հանդիպենք, քննարկենք, խոսեն։ Եթե ռեալ ինչ որ ծրագրավորված կետերով կլինի, ինձ թվում է եւ կլինի երկրորդ հանդիպումը, կլինի երրորդ հանդիպումը, որտեղ այդ հենց այնպես քննարկելու խոսալու համար, դրա համար ես հարց չեմ համարել։ Այսինքն պարոն Թարոյան, երեք Իշխան Սաղաթելյանը, որ խոսում էր, ԲՀԿ-ի հետ համաձայնեցված էր խոսում իրենց մոտեցումը։ Իհարկե։ Այսինքն եթե խոսում ընդհանուր հայերենի շարժումից, որ պատրաստ ենք քննարկելու, որ չենք ասել ոչ, այսքան ժամանակ դու լսած կաս, ճիշտ է, որ մենք քննարկելու հարց ունենք, հանդիպման խնդիր չկա, բայց արդեն կառուցողը, որտեղ վտանգի տակ ենք, եղբայր, այսօր պետք է հանդիպեն ամեն մեկը, մարդը ինչ ասի, օրակարգային հարցերը դրեք, այո, դուք պարզ եթերով լինի, ինչի մասն է խոսքը, որ տեսնենք այս վիճակից դուրս գալու համար, որ ի՞նչ, մարդը հրաժարվել է հանդիպել, ոչ։ Իսկ Ձեր եւ Փաշինյանի միջև երկկողմ հանդիպումի վերջը լինելու է, նախատեսված է թե ոչ։ Իհարկե լինելու է, քանի որ ես Հայերենի փրկության շարժման իմ գործընկերներ հետ մենք հանդիպել ենք, այդ թեման ասել ենք եւ որոշողը ես եմ, որ ես ասել եմ հանդիպելու եմ եւ Իշխան Սաղաթելյանները ասել, որ Զարուկյանը քննարկել ենք եւ ինքը իր տեսակետը հայտնելու է։ Ես արդեն ինձ թվում է շուտով հանդիպումը կլինի եւ բոլորդ էլ տեղյակ կլինեք, ոչ թե պատերի տակի խոսակցությունները հանդիպել են սենարները, որ լինի, ինձ թվում է ամբողջ Հայաստանն էլ կիմանա, որտեղ անհրաժեշտ է հանդիպում այս վիճակից դուրս գալու համար, անհրաժեշտ է քայլ կատարել, վարկյան շուտ հանգուցալուծել, որ այս խնդիրները կարգավորվեն։ Կմանրամասնեք, ինչ օրակարգով եք հանդիպել, այսինքն կոնկրետ ինչի շուրջ եք քննարկում ունենալու։ Ասեմ ինչի շուրջ ենք, իմ տեսակետները չի փոխվել, վարչապետը պետք է հրաժարական տա եւ պետք է կայան տեղին դնեն ամենաշուտապույտ ժամկետը մարտահրավեր խորհրդանականությունը։ Դա իմ տեսակետն է, մնացածը կհանդիպենք Փաշինյանը հետ, ինքն էլ իր տեսակետը կասի, այսօր դեռ չենք հանդիպել, ինչ իմանամ ասեմ։ Մի հարցելու այս թեման թերևս իմ մասով գոնե փակեմ։ Պարոն Ծառուկյան, տեսեք, այսպիսի վերաբերմունք կա այդ հանդիպումների հետ կապված։ Ընդդիմությունը, այդ թվում ԲՀԿ-ականները, դուք, շարժման մյուս անդամները բավականին կոշտ բառապաշարով են արտահայտվում Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի հասցեին, ընդդուպ նրան անվանելով դավաճան, հողատու եւ այլն։ Այս իրավիճակում, եթե դուք նման, այսինքն լեքսիկոնը առաջացել ձեր դիսկուրսում, նրանք էլ ձեր հասցեին են բնականաբար տարբեր պետակավորներ կպցնում, դուք ինչպես եք պատկերացնում այս երկխոսությունը։ Այսպես դու անցել անգամ որ պատկերացրիր, ոնց տեսար մեր հանդիպումը։ Այսպես եթե այսօր չենք հանդիպում, ի՞նչ է լինելու, կարա՞ք ինձ ասեք։ Նստենք սպասենք, երբ երկիրը դադարկվի, ադրբեջանցիներն էլ Սյունիքով, չգիտեմ, Տաուշով, Սևանով վերցնեն, այո, ի՞նչ եք առաջարկում, մերին էլ վերցնեն, բայց այսօր պետք է քննարկել, ամեն մեկը իր տեսակետը հայտնի, որ այս վիճակից դուրս գանք, եթե հալավ, չենք հանդիպում, չենք քննարկում, մանդրությունը չի լինելու, ի՞նչ է լինելու, կարաս ասես։ Չես հարցը տալիս եմ քեզ, չենք հանդիպում, չենք քննարկում, այս վիճակը շարունակվում է, օր-օրի ասենք թե գահավիժում ենք, տուժում ենք, կորցնում ենք, չգիտեմ, արտագաղթը լինում է, աղքատությունը լինում է, գործազրկությունը լինում է, ներդրում չկա, ադրբեջանցին էլ թուրքերի հետ այնտես հինավարություններ, թե չգիտեմ հիմա էլ ինչ, Ալիևն էլ մատաթափ տալի, որ սենց չէ, ի՞նչ է լինել, ուզում եմ հասկանալ։ Ես այսօր նորից եմ ասում, այն մարդկանցից մեկն եմ, որ ուզում եմ այս վիճակից դուրս գանք, հզորանանք, զարգանանք, թույլ մարդ է, ոչ մեկը հաշվի չի նստում, եւ թույլ մարդու երեսից տուժում է եւ ժողովուրդը, եւ պետությունը, եւ երկիրը։ Ասում եմ, որ դուք երկխոսության տեղ չեք թողնում, դուք գնում եք հանդիպման մի մարդու հետ, ում անվանում եք դավաճան, այսինքն կարծես փակում եք երկխոսության ճանապարհը, դուռը։ Ուրեմն ես դրան գիտեմ, ովքեր են ասում, եղբայր ջան, նրանք այս երկրի չարիքներն են, չեն ուզում բան փոխվի, ասելով, բայց ասենք եթե այսօր առանց հանդիպելու, եթե թշնամին թշնամի է, էլի գնում են բանակցությունների, քննարկում են դրա ճիշտ լուծումը երկու կողմի համար, որ ճիշտ լուծում ունենա։ Եթե այսօր առեք համարում չեն հանդիպում, ասում եմ թշնամիները իրար հետ, էլի կա հարց, որ դնում են իրար հետ, քննարկում են հարցի լուծումը, ճիշտ է թե ոչ։
Բայց եթե չհանդիպենք, չքննարկենք, այս վիճակով թողեք, թող ավելի վատանա։ Եղածն էլ կորցնենք, թող ժողովուրդ չմնա, թող բոլորը գնան։ Դա ոչ թե անձնական շահի ձելնելով եմ ասում, կամ ասում են համագործակցելու էս են, դա անարմար է, տասողները նորից եմ ասում, ու իրենցից ոչ մի բան չեն ներկայացնում, ու իրենք ոնց որ պղտոր ջրի մեջ ուզում են ձուկ բռնեն, եղբայր ջան, այսօր ամեն մեկս այդ բոլորը մի կողմ պետք է դնենք, և լիարժեք մտածենք այս վիճակից դուրս գալու համար, դրա լուծումը։ Դրա համար պետք է տեսակետ հայտնեն, ես նորից եմ ասում, ոչ եմ գնացել կոալիցիա կազմեմ, ասում եմ այսօր քննարկում ենք այս վիճակից դուրս, իմ տեսակետը չի փոխվում, տեսակետը հրաժարական տվեք մոտակա, որ գնանք խորհրդանական ընտրությունների, ուրիշ էլ բան չկա խոսակցություն։ Մենք պարտավոր ենք հզորացնելու, զարգացնելու, լուծում տալու, որ մեր նպատակները իրականություն դարձնենք։ Թույլ մարդու հետ հաշվի չեն նստում, թույլ մարդում կարկադրում են, թույլի հաշվի չեն նստում, և մենք օրորի մեր ստեղծածը կորցնելու ենք։ Մեզ անհրաժեշտ է ճիշտ լուծում գտնել, համախմբվել միասնական, ոնց կարելի անել, ով կարանի, ոչ թե դադարք խոսալով, որ մարդի կյանքում քարը քարին չի դերել, և այսօր խոսումը զարգացումից, հզորությունից, ես նայում եմ հեռուստացույցը, մարդը ասենք թե իրական կյանքում դադարք խոսքով այսօր սաղ ուզում են կուսակցություն բացեն, գան վարչապետի, ա ձեր ցավը տանեմ, ով կարա հանրությանը ներկայացնի, որ գալով ինչ անելու, ոնց անելու, դրա ապացույցները բերի հիմնավորած, ես երկու ձեռով նա կողմագիցը լինեմ։ Միայն որ ներկայացնի, ես էլ զգամ, որ դա 100% ծրագիր է, որ կա այդ բոլոր խնդիրները, որ ինքը հնարավորությունը, ամեն ինչը կա, ես ամբողջ իմ կուսակցությունով, ասենք թե մեր թիմակիցներով իրան պաշտպանենք։ Այսօր մեր երկրի վիճակը շատ ծանր է, ամեն մարդու խելքի բան չի այս ծանրության մեջ մտնել ու այս վիճակից հանել։ Պարոն Զարուկյան, հարցի շարունակություն անեմ դիտարկման կերպով, դուք նման մեկ անգամ Նիկոլ Փաշինյանի հետ ազգային ժողովում այն շատ կարճ տևած հանդիպումը, մեկ անգամ նույն օրակարգով, ինչ որ նոր նշեցիք, հանդիպել եք իր հետ, հետևաբար երկրորդ անգամ հանդիպումը ինչ է տալու ձեզ, ինչ ակնկալիք ունեք, Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալու է, դուք հավատում եք դրան։ Ուրեմն ես նորից ձեզ ասեմ, որ եթե հրաժարական չտա, ուրեմն խորհրդանականություն չի լինելու, արդեն խորհրդանականություն էր, հիմնական հանդիպման թեման, ասում եմ, իմ որոշումը չի փոխվել, որ պետք է վարչապետը հրաժարական տա և պետք է լինեն արտահայտ խորհրդանականություններ մոտակա ժամանակներում։ Պարոն Ծառուկյան, և ինչ է կատարվում Բարգավաճ Հայաստան խմբակցության ներսում, ձեր պատգամավորներից խմբակցության արդեն նախկին անդամ Գևոր Պետրոսյան, որ ամենախիստ քննադատներից մեկն էր, այլևս խմբակցության կազմում չի գտնվում, ինչու այդպես ստացվեց նախ Գևոր Պետրոսյանի մասով, և արդյոք կան այլ պատգամավորներ, որոնք կրկին լքելու են Բարգավաճ Հայաստանը, կամ ձեր առաջարկով, կամ իրենց առաջարկով, մասնավորապես երկու անձի մասին մամուլը գրել է, չնայած իրենք հերքել են այդ մասին, Նաիրա Զորաբյան, Միքայել Մելքումյան։ Այդ հարցին պատասխանել եմ Պետրոսյան Գևորգի հետ կապված, եւ չեմ ուզում կրկնեմ, եթե դուք հարցեր ունեք, Պետրոսյանին կարող եք ասել կամ իրեն տալ։ Այսինքն մյուսների մասով բացառում է, որ կլքեն։ Ես ես ասեմ, հիմա Պետրոսյան Գևորգը որ լքել է, ես նորից եմ ասում, նա ինչ հատ հարազատ մարդ է, որը լիարժեք ես իրան հարգել եմ, ամբողջ խմբակցությունը գիտի, բայց մնացածը դուք կարող եք Գևորգին հարցնել, թող ինքը պատասխանի։ Ես մյուսների մասով եմ ասում, այսքան էր խմբակցության լքելու անդամների թիվը, այլևս կայուն է Բարգավաճ Հայաստան խմբակցության։ Բայց գրելա գնացեք իրեն հարցեք, ես նաև չեմ էլ պատկերացնում, որ իմ կողքից պատգամավորները պետք է լքեն, կամ այսօր նայելով վստահությունը, հավատքը, ժողովրդի ասենք թե երկրորդ քաղաքական ուժը, ես չեմ հասկանում մարդիկ ոնց կարող են հանուն ինչի ասենք լքել, եթե անձնական շահ կարա լինի կամ ես ինչ լինի, ես չեմ պատկերացնում մյուսների մասին։ Այլ հիմնական մոտեցումը, որ այսօր բոլորն էլ գիտեն, հիմնական մեր տեսակետը, մեր մոտեցումը ժողովրդի կողմից որպես քաղաքական ուժ ոնց է ընդունվում, մարդկանց այսօր նորից եմ ասում, այդ գրողներին գիտեմ, ինչի համար նրանք ասենք դա այդպիսի քայլեր են կատարում, խառնաշփոթություն, մարդկանց մեջ մտավախություն, չգիտեմ ինչ ստեղծելու, իսկ դա ես ոչ դրան լուրջ եմ նայեմ, ոչ էլ երբեք լուրջ կարամ նայեմ։ Պարոն Ծառուկյան, եւ եւս մեկ հարց եւ ավարտեմ, Արցախի մասով դուք ինչ որ պլաններ ունեք։ Այսինքն Արցախում ինչ որ գործողություններ կատարելու, ինչ որ առաքելություն կամ իրականացնելու որպես խորհրդանական երկրորդ ուժ, դուք համաձայն եք այն տեսակետին, որ ներքաղաքական այս զարգացումների խմորումների մեջ Արցախը մի փոքր մոռացվել է եւ դուրս է մնացել եւ քաղաքական իշխանության եւ քաղաքական ուժերի օրակարգից։ Ուրեմն կարամ ասեմ, Արցախը երբեք մոռացության մեջ չի կարող լինել, քանի որ այսօր գիտեք Արցախի կարգավիճակը եւ ասենք թե մինչեւ այսօր Ռուսաստանը, որ խաղաղապահ զորքերին բերել է, մինչև այսօր աշխատանքներ են կատարում, հիմա նորից աշխատանքներ են կատարում Մեղրիում, Ղափանում նորից ավելացնելով սահմանները պահելու համար, որ այսօր հիմնական
ռուսական զորքերը, դա մեր անվտանգության երաշխիքն են, երբ որ կձևավորվի է սահմանները, լիարժեք արդեն համապատասխան այդ գծագրերը, քարտեզները կհիմնավորեն, նոր արդեն աշխատանքները կսկսեն, թե չէ լարված ժամանակահատվածում դու գիտեք, հլի մինչև վերջ հաստատված չեն ոչ սահմանը, այլ աշխատանքներ են կատարում։ Հաստատումից հետո իհարկե միշտ ես աջակցել եմ, մասնակցել եմ եւ ոչ թե միայն ես, այլ ամբողջ հայությունն էլ, Արցախը երբեք ու երբեք ոչ մեկից մոտ չի կարա մոռացված լինի, դա մեր հայրենակիցներն են, որ ամեն մեկս մեր մասնակցությունը պետք է ունենա։ Պարոն Ծառուկյան, առաջիկայում պատրաստվում եք Արցախ գնալ, ընդհանուր տեղում ծանոթանալ, թե արցախցիները ինչպես են ապրում պատերազմից հետո։ Իհարկե գնամ, կհանդիպեմ եւ նախագահի հետ, եւ մյուսների հետ, եւ ժողովրդի հետ։ Ես նորից եմ ասում, միշտ էլ իմ աջակցությունը եղել է, մասնակցությունը եղել է, եւ այդպես էլ պետք է լինի։ Այնպես որ մենք Արցախը չենք կարող անտեսենք եւ երբեք որովհետեւ մի հայ չի կարող դրա մասին մոռանալ։ Պարոն Ծառուկյան, նաև քանի որ հայրենիքի փրկության շարժումը մի օրակարգ էր առաջ բերել, որ պետք է վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներկայացնի, վարչապետի իրենց թեկնածուն, շարժման թեկնածուն Վազգեն Մանուկյանն էր, դրանից հետո 1 տարվա ընթացքում պետք էր նախապատրաստվել արտահերտ ընտրությունների։ Հիմա մենք կարող ենք ասել, որ օրակարգը փոփոխվում է եւ դուք պահանջում եք, որ մոտակա ամիսներին լինի եւ Վազգեն Մանուկյանը փաստորեն այլևս վարչապետի թեկնածու չէ։ Ես վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյան չեմ ասում, որ թեկնածու չի, հիմա սա եղել է մեր ծրագիրը, մոր մոտեցումը, բայց այսօր իրադրությունը այնպես է ձևավորվում, եթե ասենք թե նայելով ամեն վարկյան դա վնասա մեր երկրին, մեր ժողովրդին, եւ այսօր հայրենիքի փրկության շարժման արդյունքն է, որ լինում արտահերտ խորհրդանական ընտրություններ, մեր նպատակը վարչապետի հրաժարականն էր, որ մենք կարողանայինք այս վիճակից դուրս գալ։ Հիմա եթե հարցը կայացավ այնպես, որ անմիջապես խորհրդանական ընտրություններ լինեն, ձևավորվի նոր իշխանություն, ուրեմն մենք այսօր ոչ թե անձնական շահ կամ թիմագիցին պաշտպանելը, այլ մենք պետք է նայենք իօքուդ երկրի, իօքուդ ժողովրդի եւ տվյալ ժամանակի, որ արագ հարցը կարգավորվի, որ ավելի չխորտակվենք, ավելի չկործանվենք եւ մեր եղածը չկորցնենք։ Ես նորից եմ ասում, ամեն վարկյան նշանակություն ունի։ Այսօր Ադրբեջան, նորից եմ ասում, Թուրքիա զինավարությունը, զինավարությունը լավ 6-8 ամիս առաջ են արել, ինչի են հիմա էլ այդ թևի վրա անում, որելը ծրագրեր կան, դու գիտեք, մենք պետք է խելացի լինենք, հասկանանք, գիտակցենք, իրենցից առաջ քայլ կատարենք, ամրապնդենք մեր երկրի, մեր ժողովրդի անվտանգությունը, ժողովուրդ ջան։ Այսօր ասում եմ, ու ժամ առաջ մենք պետք է Ռուսաստան մեր բարեկամ երկրի հետ վերականգնենք մեր բարեկամական, գործնական հարաբերությունները եւ հաստատուղ ստորագրենք, ստորագրենք մեր երկրի եւ ժողովրդի անվտանգության համար։ Պարոն Ծառուկյան, եթե մոտակա ամիսներին որոշվի գնալ արտահերտ խորհրդարանական ընտրությունների, դուք որոշում ունեք ԲՀԿ-ն կմասնակցի միայնակ, թե հնարավոր է դաշին կազմեք որևէ քաղաքական ուժի հետ, այդ թվում օրինակ Ռոբերտ Քոչարյանի, որը կուսակցություն չունի, կամ թե կուսակցություն ունեցող որևէ ուժի հետ։ Ուրեմն ես այդ մասին պատասխանել եմ ոչ թե 1 անգամ, 10 անգամ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնակցել է խորհրդանական արտահերտ խորհրդանականություն եւ մասնակցել է մենակ։ Ես դա ասել եմ 1 անգամ եւս հաստատում եմ, որ մենակ։ Պարոն Ծառուկյան, դուք նշեցիք, որ տարբեր քննարկումներին պետք է մասնակցել, որովհետեւ պետք է գտնել լուծման տարբերակներ, այդ լուծման տարբերակների շուրջ բանակցություններ ձեր եւ երկրի նախկին 3 ղեկավարների մեջ լինում են կամ այդ ուժերի հետ՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Իհարկե, որ քննարկում ենք, այսօր ասենք թե լինում են տարբեր կարծիքներ, բայց հիմնականում վերջնականապես այսօր ինչ է անհրաժեշտ, ու բոլորն էլ տիրապետում են, պատկերացնում են եւ նորից եմ ասում, բոլորն էլ կողմնակից են հարցի ճիշտ լուծմանը, ոչ թե անձնական շահի ձելնելով, այլ այս վիճակից դուրս գալու համար։ Ես էլ ճիշտ հասկացա, որ դուք քննարկումներ ունենում եք երկրի հետ կապված հարցերով նախկին ղեկավարների հետ։ Իհարկե։ Ես 100 անգամ գրում եմ, կարողա՞ չեք լսում, հանդիպել ենք։ Ես անձամբ ձեզնից եմ ուզում լսեմ, պարոն Ծառուկյան։ Այո, շնորհակալ եմ, ես նորից եմ ասում, հանդիպում ենք, քննարկում ենք, լինում են կարծիքները տարբեր, բայց վերջնական որ կարծիքը ավելի ճիշտ է, դա հիմնավորվում է եւ ընդունվում է։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան։ Շնորհակալություն։